Ինչպես շատ վատ, շատ ճգնաժամային իրավիճակ եք նկարագրում եւ նկատեցիք, որ իշխանությունների պահվածքը հուշում է, որ իրենց վրա չպետք է հույս դնել. Ես ուզում եմ հարցնել, իսկ ինչ է անում ընդդիմությունը։ Դուք անցած տարի նոյեմբերի 8-ի հանրահավաքում հայտարարում եք, վստահեցնում եք, որ այս իշխանություններին վռնդելու եք, լինի դա բարիկադներով, թե ընտրություններով, ավելին ասում եք, որ դա շաբաթների, ամիսների հարց է, հետո հայտարարվեց, որ փողոցային պայքար եք սկսում, սակայն մենք որևէ ակտիվություն չենք նկատում, ինչ ազդակ է հարկավոր, որպեսզի փողոցը նորից ակտիվացնեք, թե սպասում եք, որ իշխանությունները հերթական, այսպես ճակատագրական քայլերին գնան, հերթական դեմարկացիայի դելիմիտացիայի գործընթացը ավարտին հասցնեն եւ մեր տարածքից որոշակի հատված նորից զիջեն հակառակորդին, թե միգուցե սպասում եք եղանակները տակ հանա, ինչ ազդակ է հարկավոր ընդդիմությանը։ Հետաքրքիր հարց է, կներկայանաք մի հատ, ես ուղղակի չլսեցի։ Ես հա մտածում եմ, ես հարց տեսնես ով ատա, ասեց։ Լուսինե Շավերդյան։ Շնորհակալություն։ Սա այն հարցն է, որը մեր սոցցանցերում մի ակտիվ զանգված կա, որոնք տալիս են ամեն օր։ Սա ունի և լավ, և վատ կողմ։ Լավը նա է, որ այնուամենայնիվ ակտիվ զանգվածը ուզում է, որ ինչ-որ մի բան կատարվի, ուզում է, որ մի բան փոխվի երկրում։ Սա ոգևորի չէ, վատ է, որ սպասում են, որ միայն այսպես ընդդիմությունը դա պետք է անի, առանց իրենց մասնակցությամբ և առանց ժողովրդի ակտիվ և զանգվածային ներգրավվածությամբ։ Իրականում ես ուրախ եմ, որ այդպեսի հարց միշտ հնչեցնում է, որովհետև սա ստիպում է մեզ, ստիպում է նաև ընդդիմությանը ճանապարհներ փնտրել և նաև որոշակի ճնշում է քո վրա, որ ինչ-որ բաների մենք պետք է գնանք, բայց մենք պետք է նաև իրատեսական լինենք հասկանալու համար, թե ինչքանով է այդ վիճակը հասունացած։ Մենք տեսնում ենք, որ պրոցեսը գնում է այո դեպի դրամ, վերջի հարցումները ցույց են տալիս, որ այս իշխանության նկատմամբ ծայրահեղ վատ վերաբերմունք ունեցողների թիվը շեշտակի աճել է և շեշտակի գերազանցում է այս իշխանություններին ակտիվ աջակցող զանգվածին։ Զուգահեռ ձեր բարկանիշն են ասում են ամեն ապ։ Մի ռոպե, գալու եմ դրա։ Հիմա ինչ պրոցես է ընթանում Հայաստանում։ Ասում են, որ ընդդիմության վարկանիշը ընկնում է։ Այո, ընկնում է։ Անցած մամուլի ասուլիսի ժամանակ ես նաև ընդունել եմ դա։ Բայց նայեք, մեզանից հիասթափվողը այս իշխանության ֆանատը չի դառնալու։ Եվ մեզանից հիասթափվում են նրանք, ովքեր մեզանից սպասում են ավելի ռադիկալ քայլեր։ Սա նշանակում է մի բան, որ ընդհանրապես ընդդիմադիր զանգվածը չի նվազում, հակառակը աճում է։ Փողոցային ինչին եք սպասում, ինչ ազդակ։ Մեկ վարդյան, իմ գնահատականով դեռ չի հասունացել այն վիճակը, որով մենք կկարողանանք մեծ զանգվածներ փողոց անել։ Իսկապես պետք է մեծ զանգված։ Մենք չենք ուզում հիասթափեցնել մեր կողմնակիցներին, չենք ուզում հիասթափեցնել, որովհետև հետո մեզ են մեղադրելու, ասելու են, դուք եք առաջնորդները, դուք ինչի ճիշտ հաշվարկ չեք արել։ Մենք լավ ենք, չէ, միշտ հաղթանակը լիքը տեր ունի, պարտությունը անտեր է մնում, էլ է։ Հիմա հիմնականը, մեկ վարդյան, հիմնականը, հիմնական բանը սա է։ Նայեք, փողոցային, առանց փողոցի այս իշխանությունը չի գնալու։ Չեմ կարծում որևէ մեկը այս դայլիճում հավատում է, որ մեկ օր ինչ-որ խղճի զգացում կունենան, մեղքի զգացում, ներողություն կխնդրեն ժողովրդից և կասեն, մենք հեռանում ենք, մենք ձախողեցինք ամեն ինչ։ Հասկանում ենք, որ դա չի լինելը։ Ուրեմն պետք է բավարար զանգված, որը պետք է դուրս գա փողոց, և այդ փողոցը չպետք է լինի իմ մասին կամ որևէ մեկ այլի մասին։ Եթե այդպես լինի, մենք ոչինչի չենք հասնելու։
Այդ փողոցը պետք է լինի իշխանությունը հերացնելու մասին։ Հասկացաք, մենք չպետք է փողոցանենք, ասենք, այս դուրս են գալիս Քոչարյանի իշխանության դերելու համար։ Հենց մենք նման թեմաներով սկսենք հանդես գալ, բացի ինձնից երևի մի 10-15 հոգեր են հայտնվելու, որոնք իրենց են մենք տեսնելու, այսպես ասենք, հետագա ղեկավար։ Այս փողոցը, սպասվելի փողոցը պետք է լինի այս իշխանությունը հերացնելու մասին։ Եվ այդ վիճակը մենք պետք է հասունացնենք։ Այսօր Երևանում 42%-ը տանել չեն կարող այս իշխանությանը։ Տանել չեն կարող, ծայրահեղ դժգոհ են այս իշխանություններից։ Սա վերջի հարցումներն են, իդեպ ամերիկյան, նաև կազմակերպության հարցումները։ Եվ ընդամենը 14%-ն է Երևանում, ցած միանշանակ ընդունում այս իշխանությանը։ Սա արդեն ինչ-որտեղ մի փոքր ռումբ է քաղաքական այս իշխանության համար, Երևան։ Մոտավորապես նույն հարաբերակցությունն է երիտասարդության շրջանակներում։ Ամենից մեծ դժգոհանգվածը 18-ից 35 տարեկան տարիքային այս շեմի մեջ։ 6 ամիս առաջ այդպես չէր, 3 ամիս առաջ այդպես չէր, եւ այդ թվերը շեշտակի փոխվում են, որեմ պրոցեսը գնում է հենց այդ ուղղությամբ, եւ մենք ճիշտ պահը պետք է կարողանանք օգտագործել, շատ առաջ չանգնել, նաև պահը բաց չթողնել։